Մեր քաղաքացիները իրավունք ունեն իմանալու, թե օրինակ երբ Նիկոլ Փաշինյանը կրթվել է նորաձև է արշավի շրջանակներում, գնում է Սյունիք կամ այլ մարզեր եւ մի ամբողջ խումբ է իր հետ գնում, դա որքան է արժենում Հայաստանի Հանրապետության քաղաքացու վրա։ Ես կուզենայի լսել ձեր դիրքորոշումը այս հարցով։ Շնորհակալություն, Տիկին Գրիգորյան։ Ձեր կողմից նշված դեպքով, այո, Հակակոռուպցիոն կոմիտեում 2025 թվականի ապրիլի 1-ին նախաձեռնվել է քրեական վարույթ քրեական օրենսգրքի 300, նախկին քրեական օրենսգրքի 308 հոդվածի եւ նաեւ ներկա գործող քրեական օրենսգրքի, ուրեմն, 274 հոդվածի երրորդ մասի երրորդ կետի հատկանիշներով, այսինքն պաշտոնական լիազորությունների չարաշահման եւ հակամրցակցային գործունեության առերևույթ հանցանքների հատկանիշներով։ Այդ հաղորդումը մենք ստացել ենք Հայաստանի Հանրապետության Պետական եկամուտների կոմիտեի ներքին անվտանգության վարչությունից եւ հաղորդման կապակցությամբ ամբողջ ծավալով իրականացվում է նախաքննություն։ Նախաքննության արդյունքների վերաբերյալ հանրությունը միանշանակ կտեղեկացվի։ Շնորհակալություն։ Եվ երկրորդ հարցի հետ կապված, դուք նշեցիք որոշակի միջազգային կառույցների կողմից, Գրեկոյի կողմից կատարված վերլուծություններ։ Ես միայն կարող եմ ասել, որ Հակակոռուպցիոն կոմիտեն չի կարող պարզաբանումներ ներկայացնել պետական բյուջեի գումարների ծախսման ուղղությունների հետ կապված։ Փոխարենը, եթե տվյալներ են ստացվում, որ այդ գումարները ոչ նպատակային են ծախսվել կամ այդ գումարները հափշտակվել են, ապա հնարավոր կոռուպցիոն երևույթների մասով կամ հատկանիշների մասով կիրականացվի համապատասխան նախաքննություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Արման Եղոյան, հաջորդ հարցը։ Ներողություն, արձագանք, խնդրեմ։ Պարոն